Այո, կար քաղաքական կոմպոնենտ, հա, կային նախկինները, որոնք տարբեր մարդկանց դեմքով եկան եւ մասնակցեցին, ասենք Վարդանը ներկայացնում էր, բանը, Ղուկասյանը ներկայացնում էր Ռոբերտ Քոչարյանին, այն մյուսը ներկայացնում էր Սերժ Սարգսյանին, եկան, ոչ իրանց դեմքով մասնակցեցին, մի-մի կտոր ձեն տարան, հիմա փորձում են միավորում, դա քո գնահատականը, ես չեմ, դա քո գնահատականը, կապրենք, կտեսնենք, հաղթանակը այն է, հաղթանակը այն է, երբ որ իր մարդիկ կունենան քաղաքապետ, երբ որ այդ քաղաքապետը արդեն Գյումրու համար կաշխատի եւ Գյումրու համար ռեալ բաներ կանի։ Պարոն Սիմոնյան, բայց քվեների մասով դուք ասում եք, չգիտեմ, կարող է եւ ունենա, ես չեմ ասում չեն ունենա, կունենան, բայց պետքա գործ անի, երբ որ այդ գործը տեղի կունենա եւ այդ մարդիկ կգնան միանձնյա, ոչ թե 4 հոգանոց կոալիցիա, որի գոյությանը ես հետագա աշխատանքին ես չեմ հավատում, դուք մի քիչ ուշացաք։ Ես չեմ հավատում, որովհետեւ ես վստահ եմ, նաեւ հայտարարությունից է Մարտուն Գրիգորյանի դա հնչում, որ հա, լավ, օքեյ, ես բանը կապահովենք, բայց հետո ով ասեց, որ մենք իրար հետ աշխատել ենք։ Այ դրա մասին է, եւ դա անվանել հաղթանակ, կներեք, օրինակ ես տենց հաղթանակ չի ուզենա ունենալ։